Հունիսի 27-ին Մայրաթոռում կատարվածին արձագանքել է նաև Մեծի Տանն Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսը։ Ցավով իմացանք պետական իրավապահ մարմինների ուժերի Սուրբ Էջմիածին մուտքի և այնտեղ ստեղծված անընդունելի իրավիճակի մասին։ Մենք դատապարտում ենք նման քայլերը, անհրաժեշտ է հարգել մեր սրբավայրերը երկյուղած մոտեցումով։ Նաև կոչ ենք ուղղում պետական պատասխանատու մարմիններին ձերբակալությունների արշավը դադարեցնելու և հանգստությամբ մոտենալու հակաօրինական նկատվող իրավիճակներին ու պարագաներին։ Ներկա բարդ իրավիճակից դուրս գալու և որպես առաջին քայլ հրապարակային հայտարարությունները դադարեցնելու գծով Վեհափառ Հայրապետը խորհրդակցությունները պիտի շարունակի կուսակցությունների ու կազմակերպությունների, բնականաբար նաև Հայաստանի իշխանությունների հետ, որպեսզի հնարավոր դառնա ապագայի նոր բարդությունների առաջն առնել և հանգիստ մթնոլորտի մեջ հարցերի լուծման ճանապարհներ փնտրել, փոխադարձ հասկացողության ու հարգանքի մթնոլորտի մեջ։